Առաջի խնդիրը ու սա նաև մեր այսօրվա հիմնական խնդիրն է լինելու, մնացած ավելի շատ տենց ձեռի հետ ինչ-որ տեխնիկա վարժացնելու համար են լինելու, այդ բան, մենք գրադիենտը անցանք հաջորդ դասին, Հեշյան մատրիցը անցանք, բանման, ինչ խոսքով, սա գործիքները կա, որ արդեն մուտք գործենք դեպի օպտիմիզացիա ու մենք օպտիմիզացիան սկսելու ենք մի քիչ ավելի բան, միաչափ դեպքի համար աշխատող ալգորիթմներով, դե գրադիենտի պատմություն չի լինելու ընդհանրապես, բայց ի վերջո գալու ենք սա գրադիենտի վայրեջքի հետ կապված ամեն ինչին, այդ է լինելու մեր հիմնական ուսումնասիրության բանը, ճյուղը մեր դասերի համար ու նաև ML-ում կիրառվելու համար իրականում։ Դրա համար եկեք մի հատ ոնց որ համը որ բերաններս ընկնի, մի հատիկ բան իրագործենք ու ընթացքում մի քանի գաղափարել տեղեկցենք։ Ահա, մեր խնդիրը հետևյալն է, ունենք մի հատ ինչ-որ ֆունկցիա, ուզում ենք գտնել այս ֆունկցիայի մինիմումը։ Ինչ կա օպտիմումը կամ լավ ասեմ։ Ինչ կանեք դա անելու համար։ Ձեր առաջի քայլը ինչը հաշվելը կլիներ։ Մասնակի ացանցյալները։ Այսինքն մեր այս գրադիենտը կհաշվենք։ Ու այս խնդրի համար ինչ կլինի ինքը։ Արագ եթե ասեք։ 2x1 գումարած x2 գումարած 4։ Այս ըստ x1-ի, ըստ x2-ի էլ 4x2 plus x1 հանած 2։ Գերազանց։ Իսկ հետո ինչ էինք անելու։ Հավասարեցնենք 0-ի, չէ՞։ Սա նայենք երբա 0-0, այսքան պետք է անոր 4x2 գումարած x1-ը հավասար լինի 0, չգիտեմ ֆիգուրի ներքևինից սկսեցի, 2x1 գումարած x2-ն էլ հավասար լինի ներողություն, սա հավասար լինի 2-ի, սա հավասար լինի 4-ի, սա կարանք հետո հանգիստ հաշվենք, օրինակ սա երկու անգամ բազմապատկենք, կստացվի 4x1 գումարած Այդտեղ այնտեղ մինուս 4-ը։ Ճիշտ է, մերսի շատ։ Եկեք մի նորմալ գրեմ 4x1 գումարած x1, սա հավասար լիներ 2, եկեք սա օրինակ երկու անգամ բազմապատկենք, թող երկու անգամ 2x1-երը ստեղ բան լինի ու իրարից հանենք, այս սրանից հանենք սա, ունենալու ենք 4x2 ներողություն, երկու անգամ բազմապատկել ենք 8x2 ստեղ է սրանք խրտ կլինեն, կմնա հանած մի հատ x2-ը հավասար է լինում 4 մինուս 4, այսինքն x2-ը տվեց 8 7-րդ, ոնց որ թե 8 7-րդ, x1-ն էլ դրանից կարանք ստանանք, շատ կարևոր չի, ուղղակի մի հատ արժեք լինի, որ հետո համեմատենք։ Ասած կգտնենք բան կետ, կրիտիկական կետ։ Իսկ բարձրացյալ դեպքում կրիտիկական կետը ինչ կարա լինի, ինչ տարբերակներ ունենք։ Այդ թամբի կետնա, չէ՞, կարա նաև լինի ինքը։ Կարա այսպես։ Չէ, թամբ չէր։ Այսպես ինչ-որ բան կարա լինի, այս տիրույթում գրադիենտը 0 լինի, բոլոր ուղղություններով մասնակի ացանցիալները 0 լինեն, բայց ինքը ոչ լոկալ մինիմում լինի, ոչ լոկալ մաքսիմում։ Ոնց կարանք պարզենք, բայց ինչ-որ կոնկրետ կետ, դրանցից որ մեկն է։ Երկրորդ կարգի ացանցիալները հաշվենք։ Իսկ իրանց անունն է։ Հեսյան, հա, հեսյան մատրիցն է։ Հեսյան մատրից, մեր հայ մատրիցը հաշվենք։ Ինչին հավասար կլինի ստեղ։ Առաջինը ըստ 2, չէ, առաջինը 2։ Հետո x1 x2-ը 1։ Ահա։ Շատ հաճախ էս սիմետրիկ է լինում մեր մոտ։ x1-ով հատնցել է x2-ով նույն բանն է լինում։ 2-2-ն էլ 4։ Հաշվեցինք։ Բայց սրանից ոնց պարզանք իմային, որ դեպքում ենք։ Դե 2-ը դրական է։
ու այս իրա որոշիչն էլ է դրական։ Ուրեմն մինիմում կետա։ Եկեք, բայց բան, մի քիչ կապը լավ տեսնելու համար, այս որ ասում ենք երկուսը դրական է, դրա անունը դնենք ոնց որ այս 1-1 մատրիցի որոշիչը դրական է։ Իսկ մենակ սա եմ ընտրում, սրա որոշիչը մեծազրոյից, խիստ մեծազրոյից։ Հետո այս 1-1-ի փոխարեն 2-2 եմ ընտրում, դա լինում է 8-1, այս էլ խիստ մեծազրոյից, հետևաբար լինելու է մինիմումի կետ։ Ցանկաց կետը որ գտնենք ինքը մինիմումի է լինելու։ Ու իրականում քանի որ այստեղ խիստ է, անունը կարող ենք որ բան։ Այսինքն անունը կարող ենք այլ այդ մինիմումը յուրահատուկ է լինելու, այսինքն գլոբալ մինիմումն այս չի, երկու տարբեր կետում ընդունելու է։ Իսկ այս ամեն ինչին ոնց որ եթե այս մեծազրոները դետերմինանտներով չասեմ, ոնց կարող եմ թողնել ասեմ, այսինքն այս մատրիցի ի՞նչն է։ Այս մատրիցի ի՞նչ է անունը ոնց դնենք, էլի, չգիտեմ ոնց հարցը տամ առանց պատասխանը ասել ճիշտն ասած։ Ինչ որ դրական բացասականի հետ կապված, բայց ինչ որ բան ունենք, չէ՞, մատրիցների մակարդակով։ Դրական որոշյալ երևի, չէ՞։ Դրական որոշյալ։ Ահա, դրական որոշյալ։ Q F-ը մեծազրոյից։ Քառակուսային ձևը, quadratic form-ը։ Գերազանց։ Ուսած կարանք կանենք, հաշվենք, արդյունքը ստանանք, գարանտիա ունենանք, ուրախանանք։ Բայց եթե սենց լիներ, մեր դասընթացի machine learning-ի կտոր չերը ունենալու, էլի, ինչն է սա պետք է նա միանգամից սենց կհաշվենք կգնենք։ Իրականում այն ֆունկցիաները, որոնք որ մեզ հետաքրքիր են լինելու, իրենց դեպքում առահատ է կկարանանք սենց տուղտու գրիչով ինչ-որ բան անենք, պետք է ինչ-որ իտերատիվ մոտեցում պատկերացնել, թե ինչ Հաճա, բայց մի բան հարցնեմ, էլի, այս որ որոշվեց մինիմում, ինքը հենց գլոբալ մինիմում է լինում, թե կարող լոկալ մինիմում լինի։ Աստեղ այս խիստի շնորհիվ ինքը գլոբալ է։ Այսինքն եթե հավասարի բան լիներ, կարող է եւ դա առաջանար, ուզում հասկանամ այդ հավասարն է բերում այդ լոկալի իդեային, թե չէ։ Հա, բանն է, ոնց որ խիստ քառակուսային ձևը, եթե խիստ դրական որոշյալ է, այդ դեպքում մեր մինիմումի կետը գլոբալ է լինում ու յուրահատուկ է լինում, էլի։ Իսկ մինիմումի կետ չենք ունենում։ Եթե հավասարի պահ է լինում, արդեն այնտեղ կարա տարբեր բաներ լինի, էլի։ Այս դեպքում ոնց որ մեր հեշյանի մեջ նույնիսկ x-ից x-երից x1 x2-ից կախվածություն չկար էլ նույնիսկ, էլի ընդհանրապես։ Արդեն ուղղակի ֆիքսած թվեր էր, էլի։ Այլ հարցեր չի լինում, ինչ որ նայել կոնկրետ կետի համար, նայել ինչ որ կոնկրետ միջակայքում ինչ է կատարվում բանն։ Ավտոմատ ուղղակի այնտենց ամենահասարակ դեպքով դա իրականում բան է, էլի, ոնց որ պարաբոլչիկ է, էլի։ Բազմաչափ։ Իսկ եթե այդ հարցն էլ տամ էլի, եթե բան չի, եթե երրորդ աշճանի հավասարում լիներ, այս քառակուսային չլիներ, ինքը բնականաբար x-ից y-ից կախումներ էր ունենալու։ Այդ դեպքում միջակայքում ենք նայելու իրան, ոնց է դիտարկվում նման դեպքում։ Արդեն այս խիստ դրական ու խիստ բացականը x-ից y-ից արդեն կախված լինելու։ Այդ դեպքում ոնց որ նման բանի, ոնց բանի համար կանենք, երկչափի համար կանենք, ներողություն, միաչափի համար, որ գտանք սրանք կրիտիկական կետեր են, ու հիմա պարզելու համար ամեն մեկի երկրորդ կարգի հաձանցյալն ենք հաշվում ու նշանը նայում, չէ՞։ Կտրվածքով ուղղակի ամեն մի կետ x1, x2 արժեքներով իր տեղադրելու ենք այս հեշյանի մեջ ու նայենք հեշյանի դրական որոշյալ անորոշ լավ, այսինքն արդեն այդ ստացած կետը կտեղադրենք ու դրանով արդեն կկողմնորոշենք նշանի հետ կապված։ Եղավ, մերսի շատ։ Ձեզ մերսի, այստեղ ոնց որ բավականին հաճելի է միաչափից բարձրաչափի անալոգիան գնում է, էլի, ամեն մի քայլը, ուղղակի ոնց որ դրականը դառնում է դրական որոշյալ, հաձանցյալը դառնում է գրադիենտ, բայց մնացած ամեն ինչը պահպանվում է, էլի։ Շատ բարի։ Ինչ որ ցանկացած հարց էլի, ժողովուրդ։ Լավ, դե եկեք ուրեմն գնանք սա ոնց որ իմպլեմենտացիան գրենք է սրա ու նայենք տեսնենք թե ինչ կարող անենք, եթե միանգամից անալիտիկ լուծման հանգել չի կարելի, պետք է քայլ առ քայլ գնանք։
Ստեղ PS կոդը բացենք։ Ոստեղ մի հատ պետք է սարքենք, ասենք, մեր ֆունկցիան, այսա փակեմ ասենք, որ մեր f-ը սպալ բջջի մեջ է։ Մեր fx1, x2-ը դա այսա է, մեր գրադիենտն է լինելու էր 2x1 գումարած x2 գումարած 4, մենք ասեք նենք 4x2 գումարած x1 մինուս 2։ Հիմա, ինչ ալգորիթմ կառաջարկեք սրա օպտիմումները գտնելու համար։ Օրինակ, որ կետից սկսենք, ինչ-որ առաջարկներ կա ընդհանուր դեպքի համար։ Պատահական եկեք կետ վերցնենք։ Պատահական մի հատ ինչ-որ կետ ենք վերցնելու։ Կանաչ գրադարան բերեմ, որ հետո ուզելու եմ օգտագործել։ Եկեք ասենք բան։ Starting point, օրինակ, ու իրեն հիմնականում հենց տենց random են վերցնում, բայց կարանք գրենք օրինակ լինի չգիտեմ մինուս 59 լավ հեռվից գա։ Okay, այս կետից սկսեցի։ Որ ուղղությամբ շարժվում։ Այդ գրադիենտի հակառակ ուղղությամբ չենք գնալու։ Այսինքն մեր ուղղությունը լինելու է մեր gradient f-ը starting point-ում այսպես ու դրա հակառակը կգնանք մինուս gradient f։ Ու մեր թազա կետը դառնալու է, այսինքն մեր new point-ը ինչը կլինի։ Այդ 5 կետին գումարենք այդ գրադիենտը։ Մենակ ստեղ մի հատ փոքր նշում էր ստեղ արված այս երրորդ կետում, որ երբ որ որոշում ենք օրինակ համար այսա է, ստեղ տեսել ենք ածանցյալը այս ուղղությամբ, ասում ենք դա այս ուղղությամբ գնա, այդ ուղղությամբ գնալուց պետք է նշենք նաև այս ուղղությամբ օքեյ գնա, գրադիենտի արժեքով գնա, բայց ինչքան մեծ թռիչք կա։ Մեկի համար եթե ասեմ լրիվ նույն ուղղությամբ ուղղակի տենց մեկ գործակցով վերցնեմ, կարող է տենց արագ թռնի։ Շատ մեծ գործակիցնի կարող ասենց вообще այնքան շատ թռնի գնա դուրս։ Ինչ որ մի հատ պարամետր է պետք, թե այս մեր քայլը որանում ենք, այդ ծիպուկը ինչքան պետք է լինի մեր մոտ, էլի։ Սրա մասին օպտիմին ավելի մանրամասն խոսանք, բայց ուղղակի ուղղություն ֆիքսելուց բացի նաև ուզում ենք ինչ որ գործակցով կառավարենք մեր լոնքերի չափը։ Իրան ասում ենք մեր մոտ step size կամ learning rate։ Եկեք իրան հիմա այս բանը ինչ որ բան ֆիքսենք ուղղակի։ Մեր ալֆան է, եկեք անում դրամ step size, որտեղ այս բանը ամենաինտուիտիվ դա է։ Ոստեղ մեր step size-ով քայլ ենք անելու, չէ՞։ Ստանանք new point-ը մեր մոտ կլինի սկզբում մինուս 59 էր, բջիջը չեմ աշխատացրել վերևում։ Հա, մերկան։ Հա, եկեք ստեղ ամեն ինչն ամփայ սարքենք, էլի։ Ամփայի հետ աշխատելը շատ ավելի հաճելի է։ Մինուս տվանամ գրեմ էլի գոնե։ Սա ինձ կգա այս մինուս 41.3, 16-ին։ Ոնց որ թե այս առնվազն այս ստեղով որ մոտիկանում է, նշանա որ գալիս ենք մեր ուզած բանի։ Մեզ մնալու է ինչ անել, պրոստը այս նույն պատմությունը լիքը անգամ անել, չէ՞։ Հերթով իտերացիա, կամ ստեղ օրինակ ասենք iteration max iterations ամենաշատը քանի իտերացիա ունի, 1000 իտերացիա լինի։ Նույն ինչ եմ ասում եմ for e in range max iterations
Այս դուրս չի գալիս, որ սրանը բան եմ դրել, starting point, եք ասեմ մի հատ initial point-ը թող լինի starting point-ը, ու ստեղ արդեն մնացածում initial-ն էլ լավ բառ չի, current point, այս պահի դրությամբ եղած կետից։ Ու այսպես շարժվենք օրինակ։ Մեկ էլ կարելի է, եթե հետաքրքիր է ինչ արժեքներ ընդունում ֆունկցիան, իրենց հետ մի դատարկ լիստում բռնենք, պահենք, տեսնենք ոնց է փոփոխվում։ Բայց այդտեղ չենք կարա մի հատ էլ բան գրենք, որ եթե էլ չի փոփոխվում, էլ չշարունակի։ Գերազանց, այդ դրանով կգանք այս մեր բանին, այս 4 կետին կգանք, ինչ որ stop տալու կրիտերիա ոնց կարանք դուրս բերենք, այդ հեսա հաջորդ քայլով կանենք, այդ շատ լավ ավարտեցիք։ Այս թեկուսավոր աշխատացնենք, ու եթե գրաֆիկ գծենք ֆունկցիայի արժեքների, տեսնենք, որ ինչ-որ սկզում շատ խայտարակված արժեքներից դե սկսում է, հետո լավ նվազում է ու ու ոնց որ ինչ-որ պայից արդեն զուտ ստոպ է տալիս, մեկ նույն արժեքն է։ Ու եթե նայենք, թե սա վերջը որ կետում է, այս մինուս 1.4-ը մեր մոտ 8 բաժանաճակ, եթե հաշվեմ, մեկ, նույն կետն է։ Եկավ գտավ մեր ուզած արժեքը։ Այսինքն գաղափարի առումով կեսի միշտ չէր, չէ, որպես այդպեսին։ Ուղղակի ինչ-որ տեղից սկսի, իտերացիաներով գնա, ու всё։ Իհարկե այնտեղ նրբություններ ա լինելու, այտենց միշտ չի որ այստեղ օրինակ այդ որ ալֆան գրեցի 0.1 այդ ուշլինին էր մեր, բայց եթե օրինակ ալֆան մեծ թիվ վերցնեի, եկը վատ ընտրեի։ Այսինքն եկեք ստեղ step size-ը ասում եմ plus։ Կարող դաժե error-ներ տեսնենք, այսը տեսանք։ Runtime warning overflow։ Այնքան մեծ ա եղել, որ այտենց հիշողության մեջ տեղավորվածից անցել ֆռացել է երկրորդ կրուգ ա սկսել պտտվել։ Ուշակությունը դարել է այսպեսին ինչը, այս գրաֆիկն որ գծենք, ուղղակի գմփալու է։ Օպա։ Այնքան մեծ ա թռիչքները եղել, որ տարամիտելով գնացել է։ Մյուս կողմից էլ շատ փոճուր ալֆան, շատ փոճուր քայլի չափը։ 10-ի մինուս 8 աստիճան։ Այս մեկն էլ լավանում, չի հասցնում լավանում։ Այնքան փոճուր է իր լավացումները գնում։ Նայեք, ասենք ստորակետից հետո երրորդ նիշի մակարդակի վրա է փոփոխություն արվում։ Որ 1000 իտերացիոն ուզում չի հասցնում։ Այս օքեյ է ժողովուրդ մինչև ստեղ։ Բա ո՞նց եք կողմնորոշվում, որ ալֆան վերցնեք։ Կարող է 0.2-ն ավելի լավ է, քան 0.1-ը։ Այդ լավ հարց է, հա, հիմնականում բա ոնց որ տարբեր ալգորիթմներ ունենում են իրենց դեֆոլտ արժեքները, ու նաև ինչ որ խնդիրներից էլ կախված մոտավոր գոնե պատկերացում ունենում ես էլի մի քիչ գոնե աչքաչափով ինչ արժե վերցնել, բայց շատ հաճախ ինքը բան ա ունենում, էլի ֆիքսած թիվ չի մնում որպես այդպեսին։ Այսինքն օրինակ գիտենք սկզբում այդպես յաբախտի կետից սկսած ուղղակի թռնելով գալիս ենք, ասում են դե սկզբում արի մեծ վերցնենք, թող թռիչ կանի, հետո ավելի սպეციფიկ իրան կմանրացնենք, ավելի նուրբ կընտրենք արժեքները, կամ իրականում հենց ուղղակի տարբեր արժեքներ փորձում են ու փորձում են տեսնել ամենալավագույն տարբերակը որով որ հասնելու էլի։ Լավ, իսկ կա ինչ-որ դիապազոն, որ հիմնականում այդ արանքից են վերցնում ալֆաները։
Ես Որ կարող օպտիմալն է էլի լինում, եմ տենց։ դե դրական ենք վերցնում, ասենք 10-5-ից ցածր երևի չեմ տեսել երբևէ, ինչպես նաև 1-ից բարձր ինձ թվում է երբևէ չեմ տեսել, բայց այդ ոնց որ լավ լայն դիապազոն է, էլի։ Հիմնականում ոնց որ տենց 10-3 օրինակ կարող վերցնեն, էլի կախված է ալգորիթմից, էլի մենք հիմա gradient descent որ օգտագործում ենք, որ ուղղակի gradient-ի ուղղությամբ գնում է ու վերջ։ Այդ ալգորիթմը պրակտիկ համարյա երբեք չի կիրառվում, էլի։ Ինքը ուղղակի ոնց որ իր հիմքով բաներն է կիրառվում։ Դրա համար ոնց որ հիմա որ ինչ-որ բաներ ասում եմ, արժեքներ ասում եմ, այդ իրականում gradient descent-ի համար չի, որովհետև gradient descent-ի համար արժեքների կարիք էլ չկա, որովհետև այդ չի օգտագործվում։ Բայց իր հիմքով բաների համար տենց ինչ-որ երևի եթե թիվ ասելու լինեմ, կամ եթե ինչ-որ պրոյեկտի համար փորձելու լինեմ ես, 0.1.0.0.0.3.0.1 այդ 3-ը կփորձեմ, տեսնեմ, որը ուր է հասցնում, էլի։ Հետո արդեն մտածել ավելի շատ։ Եղավ, մերսի շատ։ Շատ բարի։ Բայց հա, ուստեղ ինչ կարայինք անենք, ինչ տարբերակ ունենք բանի համար։ Օրինակ ոնց շուտ ստոպ տանք, եթե հասկացել ենք, եկեք լավ եկեք լրիվ հետ բերեմ նախորդ դեպքը 0.1-ով էր, եկեք սա էլ ասենք ոչ թե 1000-ի տառացյալ է, այլ 10,000-ի տառացյալ ասեմ։ Սրան կոպի հաստատանություն։ Հիմա սա աշխատացնենք, տեսնելու ենք, որ լիքը ժամանակ, լիքը անիմաստ գործողություն են գալիս։ Այդ ինչքան վաղտա տափական։ Ինչ սկզբունքով է կարելի ասել ստոպ, հերիք աշխատես։ Մի հատիկ սկզբունքակի ասել գրենք, հետո ընդհանուր սկզբունքները կնայենք մենք մասին, էլի ուզումի ժամանակ։ Եկեք այնտեղ if գրենք, որ եթե այդ տվյալ կետը նախորդից չի տարբերվում, կետը հենց, իսկ այդ տարբերվելու հետ կապված մի հատ սենց բա։ Եթե օրինակ տարբերվի կամ այդ direction-ը, չէ, ասեք, հարավ չէ, սխալ էի ասելու։ Չէ, ասեք, կամ Չէ, ուզում եի տնի այդ ուղղության բանով ասեի, բայց չէ, տես չի լինելու, ասեք, դուք ասեք։ Հա, այդ նույնը լինելու պահը որ նայում ենք, իրականում տենց հաշվարկային տեսանկյունից լրիվ նույնը ստանալը հիմնականում ահավոր բարդ է լինում։ Հիմնականում ու ստեղ էլ օրինակ կետերը որ նայենք, ստեղ հա կլորացումը նենց արվել, որ ինքը լրիվ 0 գրադիենտի է հասել ամենայն հավանականությամբ, կարանք պրինցիպի գրադիենտներն էլ հաշվենք։ Բայց տարբերությունը նայենք։ Հա, տարբերությունը նայենք ու ոչ թե ստուգենք, որ տարբերությունը 0 լինի, այլ ստուգենք օրինակ 10-5-ից փոքր լինի։ Իսկ իդեալական հավասար չեն լինում, բայց այնքան հավասար լինի, որ մեր համար հավասարի տեղ են իրենք, էլի սենց ասած։ Այդտեղ միշտ մենք մի հատ բան ենք ունենում, արգումենտ ենք ունենում, պարամետր ենք ունենում, որին անվանում են տոլերանս, համբերատարություն։ Այս այնա, չէ, ինչքան փոփոխությունը ես դեռ կհամբերեմ։ Օրինակ, եթե 10-6-ից քչով ես փոփոխվում, ես էլ չեմ համբերի, ասում եմ, վсё, հերիք է։ Ավելի շատով ես փոփոխվում, խնդրեմ, շարունակի։ Տոլերանսը հիմնականում դա լավ կոճուր թիվ են դարձնում։ Ու հիմա պետք է նայենք, հիմա շատ տարբերակներ կա։ Օրինակ, այդ կետի փոփոխությունը, այսինքն երևի պետք է բան անենք, այդ կետի կոորդինատները պետք է պահենք, մեր գուշակությունները ինչեր են լինում։ Ու նայենք օրինակ այդ երկու կետերի հին ու նոր կետերի նորմը, որ փոքր լինի ինչ-որ բանից։ Իսկ իրենց հեռավորությունը տոլերանսից փոքր է, վсё, հերիք է աշխատել։ Նաև կարող լինի օրինակ գրադիենտը ինչ-որ բանից, գրադիենտի նորմը ինչ-որ բանից փոքր է, այսինքն արդեն ահավոր ծիպուկներով է մեր քայլերը, ահավոր ծիպուկներով, վсё, էլի հերիք է։ Ու բան Կամ հենց ֆունկցիայի արժեքը։ Այս դեպքում իրականում հենց ֆունկցիայի արժեքով ամենահեշտը կլինի նայել։ Եթե ֆունկցիան համարյա չի փոխվում, այսինքն եթե ասում եմ, բան, improvement, օրինակ, այդ կլինի նախորդ արժեք հանած հին արժեք հանած նոր արժեք։ Հա, այս իտերացիայի թիվն էի բան արել, բայց չօգտագործեցի վերջը։
Բայց եթե եկեք սա absolute ասենք, որտեղ փոփոխությունն ենք ուզում նայենք, էլի, եթե բացասական է, դա էլի փոփոխություն է։ Եթե տոլերանսից փոքր է, շա, ստոպ տանք։ Իսկ ինդեքս արդեն ոչ։ Առաջի իտերացիայի համար է պրոբլեմ տալիս։ Մի քիչ շատ գեշ անկապ լուծում է, բայց կարող ենք ասենք, եթե 9 մեծա 2-ից, օրինակ, դրանից հետո աշխատի, մեկը առաջի երկու իտերացիայում բան չի լինելու։ Շատ գեշ լուծում էր, բայց դա կարևոր չի մեր կոնտեքստում։ 59 իտերացիա հետո սա ստոպ է տալիս։ Դրանից հետո արդեն փոփոխությունը այնքան փոքր է, ստորակետից հետո 6-րդ նշանի մակարդակով փոփոխություն չի կատարվում։ Դե շա, ստոպ տանք։ Մի հատ էլ փոքր բան ասեմ, որ իրական իմպլեմենտացիաներում այս տոլերանսից բացի ներողություն, տոլերանսը հանդուրժողականությունն է, ինչքան փոփոխականության ենք հանդուրժող։ Կամ մի հատ էլ patience, այսա համբերատարությունն է, որ եթե հաջորդ քայլով արեցիր լավացումը շատ փոքր եղավ, ասում ես, օքեյ, ես համբերատար կգտնվեմ, մի հատ է փորձի։ 2 իտերացիա, 3 իտերացիա, օրինակ 5 իտերացիա վրա լավացումը շատ փոքր է, արդեն դրանից հետո մեր համբերությունը վերջանում է, որտեղ մեր հանդուրժողականության այդ շեմից ավելի փոքր է եղել լավացումները ու ալգորիթմը ստոպ է տալիս։ Okay, լավ, ու ոնց որ սա որ տեսնում ենք, որ ստացվում է, սա նշանակում է նաև, որ եթե հետագայում լինի մեր մոտ ինչ-որ x-եր իրենց y գուշակություններով, մենք հաշվենք բան, օրինակ միջին քառակուսային շեղումը այդ իսկական y-ների ու գուշակած fx-երի ու սա դիտարկենք որպես մեր ֆունկցիա, այսինքն լրիվ կոնկրետ իսկականից մեքենական ուսուցում անենք, մենք ստանանք միանգամից gradient descent։ Հենց այս բանի համար կարող է gradient descent չօգտագործվի, բայց իդեան դա է, այսինքն հիմա որ անցնում ենք, պրոստը ինչ-որ լրացիչ թեմա չի որպես այդպեսին, այլ հենց կոնկրետ ռեալ է նա, ինչի հետ աշխատելու ենք ամիսներով, տարիներով, նայած ով ինչքան ուզի ոլորտում բանանի էլի։ Հենց հա։ Ու էս էր, իմ շատ ուզեցած, շատ է այն ինչ ուզում էի ցույց տալ, այն էր, որ ինչ-որ եսիմինչ վաու բան չի, էլի, այն ինչը իսկականից կարող օգտագործվի ու օգուտ տա։ Ցանկացած հարց ես ամենից։ Լավ։ Հաջորդ խնդիրը ստեղ բանն էի դրել, դες սևանն էի դրել, բայց ինքը ոնց որ շատ հետաքրքիր չի մեզ բանի տեսանկյունից, միասին նայելու տեսանկյունից, որտեղ ուղղակի հաշվողական է, էլի, գրադիենտն ենք հաշվում y քառակուսի մինուս 12x մյուսն էլ 2x, լավ մի խոսքով գրադիենտն ենք հաշվում, ուղղակի երկու ուղղություն ստուգում ենք, ասենք, այս ուղղությամբ գնալն է լավ, թե այն ուղղությամբ։ Ես միշտ մոռանում եմ բանը, որ մեկն է։ Հյուսիսը վերևն է, լավ, հյուսիս հարավը հեշտ է, այդ մեկը հիշում եմ։ Այս ուղղակի թեթև հաշվողական է, չգիտեմ, եթե փորձել եք կարիք կա սա նայենք, եթե ինչ-որ բան հարց ա եղել սրանից։ Չէ, դա հեշտ էր։ Okay, հա, դրա համար մի հատիկ պանիրան բան ստացել։ Լավ, գնանք երկու պանիրանոցի։ Այս մեկը բանն է ժողովուրդների մոտ։ Սրա նմանը լուծել էինք բանի համար, չէ, երբ որ փակ էր տուփը։ Այս մա երբ որ բաց է, ինչ կարող անենք։ Դե նույն սկզբունքով չենք կարա անենք էլի, առանց այդ մի հատ ավել գումարելու։ Հա, լրիվ նույն սկզբունքն է։ Ասում ենք սա x-ը օրինակ, սա y-ը, հիմա եթե ասենք սա էլ z-ը, մի քիչ թուղթու գրիչով դժվար կլինի անել, բայց կարող դուրս բերենք, չէ՞, եթե եկեք մեկ էլ գույն փոխեմ, որ մի քիչ հասկանալի լինի y-ը ինչին է վերաբերվում։
Այսա մեր y-ը։ Այսա մեր x-ն է։ Հիմա այս 12 մետր քառակուսին ինքը ինչին է հավասար լինում։ 12-ը ի՞նչն է։ Լավ, եկեք սրաներ հələ z գրեմ այս բանը։ x անգամ y, 2 անգամ x անգամ y, 2 անգամ y անգամ z, Այս սրանք երկու հատ։ մեկ է մի հատ x z։ Մի հատ էլ x z։ Շատ ճիշտ է։ Հիմա այստեղից ինչ կարանք անենք։ Z արտահայտենք մնացածով կամ ցանկացած այլ արտահայտենք մնացածով։ Հա, եկեք z-ը երևի մի քիչ ավելի հեշտ կլինի։ Այստեղ ունենալու ենք 12 մինուս 2x մինուս 2 y, այստեղ z, y, շատ չեղավ։ Այստեղ մենք ունենք բան չէ, z անգամ 2y գումարած x-ն է սա, ես աջ կողմը, ձախ կողմը լինում է 12 մինուս 2xy-ը, ու z-ը լինում է 12 մինուս 2xy բաժանած 2y գումարած x, չէ։ Ու սա ինձ հետո մեր գործը ինչն է։ Մասնակի ացանցիալները։ Բայց ինչի մասնակի ացանցիալները։ Ըստ x-ի, ըստ y-ի, չէ։ Բայց մի հատ եթե հիշենք ինչն ենք ուզում հաշվենք, այդ ես մի քիչ լավ չպատմեցի։ Թե ինչքան մինիմում բան է պետք, չէ։ Չափերը։ Որքան կարող է տուփի ծավալը։ Հա, ծավալը։ Իսկ ծավալը ոնց ենք հաշվում։ Ծավալը z անգամ xy, չէ՞, տես չէ։ Ահա։ Հիմա ուղղակի z-ի փոխարեն պետք է գրենք այսը, չէ՞։ 12 մինուս 2xy բաժանած 2y գումարած x, եթե արանք ինչ-որ մանր սխալ։ Ուրեմն սրա արդեն ացանցիալները։ Սա մի հատ ըստ x-ի, մի հատ ըստ y-ի, 0-ի հավասարացնել գրադիենտը, այնտեղ ես շատ ուզեմ ստուգել, արդյոք սա ամենափոքր ծավալն է, թե ամենամեծ ծավալն է։ Այդտենց հերթով հաշվողական կտորներ է գալիս, չէ՞։ Okay, սա։ Ինչ որ ցանկացած մինչև այստեղ։ Լավ։ Այստեղ այս մեկը իրականում էլի հաշվողական է ուղղակի։ Մենակ այս 5-րդ ու 6-րդ կետերն է հետաքրքիր։ Եկեք երևի սրա համար բան։ Մի հատ ուղղակի միասին քննարկենք մոտեցումը ոնց է կարելի անել, հետո բացենք լուծումը կարդանք միասին։ Նախ այստեղ մեկ էլ ողորկ ֆունկցիայի սահմանումն ենք բանանում, այդ մի հատ ֆիքսենք, դրանց հետ հետո էլի առաջվելու ենք։ Բայց ֆունկցիային ասում ենք ողորկ, իսկ ես միանշանակ իրան սկսելու եմ սահուն ասել, չնայած որ ճիշտ տերմինը դա չի։ Հիմիկվա ինձ ուղղակի հիշեք, որ ողորկ ա ոնց որ թե վայ մի քիչ ցեցի կասկածել էլ հայերենով տենց է չէ տերմինը, բայց ոնց որ թե ողորկ ասում ու դա թարգմանվում։ Այդ մեր այն ֆունկցիան է, որ տենց հրաշք է ուղղակի։ Ինքը ունի ացանցիալներ ու ացանցիալները իր անընդհատ են։ Ինքը continuously differentiable է։ Ու իր ողորկության աստիճան, smoothness աստիճանը այնա թե քանի անգամ է տենց։ Երկրորդ կարգի ողորկը այնա, որ կարաս 2 անգամ ացանցիալներ հաշվես, ու իրանք կլինեն անընդհատ։ Օրինակ էս բազմանդամը ֆանտաստիկ է, որովհետև ինքը անվերջ անընդհատ ացանցիալներ ունի, չէ՞։ Ինչ որ բայց ուղղակի թվի ես գալիս, թվի ացանցիալները 0-ով գնում է, համար հրաշք է բազմանդամների հետ աշխատելը, դրա համար նաև Taylor-ի շարքն ենք շատ սիրում։ Բայց այս
խնդրի համար պահանջը ասում է բան։ Ունենք այս ֆունկցիան, նախ ցույց տալ, որ ողորկ կա, դե բազմանդամները ողորկ են, այդտեղ կարանք տեխնիկապես բզբզանք, բայց շատ անհրաժեշտություն չկա։ Հետո ասել, թե որը կլինի ամենակտրուկ աճի ուղղությունը։ Ոնց ենք հաշվելու ամենակտրուկ աճի ուղղությունը 1-1 կետից բռնած։ Էլի գրադիենտը հաշվենք։ Այսա 1-1 էլ կարող է նաբլա ասեմ, որովհետև այտենց էլ է հանդիպում, այս գրադիենտին ասում են, այս նշանին ասում են նաբլա f նաբլա բան։ Մեծ է, ասել ենք 2x1 գումարած x2, մեկերը չտեղադրեցի դա։ Այն մյուսն լինելու էր ուղղակի x2 գումարած x1։ Ու սա ամենակտրուկ աճի ուղղությունն է։ Ամենակտրուկ նվազմանը որը կլինի։ Մինուսով է, չէ՞։ Իսկ ոնց կարանք հաշվենք, թե ինչ ուղղությամբ է ինքը, որ վարկյանական փոփոխություն չկա, այսինքն միանգամից չի փոփոխվում։ Այս կետից սկսել եմ։ Ինչ ուղղությամբ գնամ, որ արժեքս նույնը մնի։ Ես պատկերացրեցի, որ ուղղահայաց պետք է լինի, չէ՞, այդ գրադիենտի ուղղությանը։ Թե Օ, չէ։ այդ շատ հավասար ասացիք, այդ իրականում հեսա կակրաս էս 5-րդ կետով պետք է բանը նենք, որ հենց ձեր ասած մի խոսքով, այդ շատ ուժեղավոր կարացել եք պատկերացնեք, բայց եթե հաշվելու լինեինք, ոնց կհաշվեինք։ Երևի ուղղությամբ ածանցյալը հաշվենք, հա, տենց, հետո Շատ լավ։ Եկեք մի հատ դե հիշենք ոնց ենք ուղղությամբ ածանցյալ հաշվում։ Ունենք ինչ որ vx, vy ուղղությամբ ածանցյալ։ Որն է իր միտքը, ոնց հաշվել։ գրադիենտ անգամ ինքը չէ սկալար արտադրել, տենց չէր։ Համետելնողին։ Գրադիենտով անգամ այստեղ մեր մոտ vx, vy։ Ու այս vx, vy-ը ուզում ենք բան լինի, չէ, իր նորմա 1 լինի, որտեղ ուզում ենք ուղղություն ուղղակի, ոչ թե բան։ Երկարություն չենք ուզում ունենալ, էլի ուղղակի ասում ենք այս ուղղությամբ, այն ուղղությամբ։ Ոնց որ ուզում ենք անալոգ լինի նրան, որ ասենք այսքան անկյունով գնա այստեղ օրինակ, էլի։ Իսկ ինչ ոնց որն է մեկնաբանությունը, այս հենց այս բանի, որ ուղղակի, ասենք, սա նշանակելու է բանը, չէ՞, անելու x-ի ածանցյալը ինչ որ vx-ով ենք բազմապատկելու, y-ի ածանցյալը vy-ով։ Սա ինտուիցիան ինչ կարող ասենք, ինչ որ չափով։ Որ ամենաբան ուղղությունը, ամենամեծ աճի ուղղությունը հենց գրադիենտի ուղղությունն է։ Չէ, մինչև է դրան գալու ուղղակի հենց ոնց որ ուղղությամբ ածանցյալի բանով էլի, այս ոնց կարանք մեկնաբանենք, օրինակ vx, vy-ը, եթե 0-1 տանք, 1-0 տանք, բանման այդ իմաստով է էլի, այդ շատ ուժին հարցնի։ Մի քիչ լավ չձևակերպեցի հարցը երևի։ Այսինքն այդ ուղղությամբ ածանցյալի շնորհիվ ինչքան է աճում ֆունկցիան, դա հա միտքը։ Ավելի շուտ ուզում եք զուտ ասեք, ոնց որ այս vx, vy-ով ենք բազում։ Մի քիչ բանը, շատ վատ եմ ձևակերպում հարցը։ Ուզում եմ բանին բերեմ, էլի, այդպես կշռված միջինի գաղափարին բերեմ, որ քաշ ենք տալիս, էլի, ամեն մեկին։ Ոնց որ 1-0, այդ նշանակում ասում ենք լրիվ գնային ուղղությամբ, որով որ x-ը ամենաարագն է ընկնում։ Ասենք 0-1, ասում ենք լրիվ գնային ուղղությամբ, որ y-ն ամենաարագը ընկնում։ Ասենք ինչ որ չգիտեմ 0.5, այդ ոնց որ ասենք 45 աստիճանի տակ գնա։ Այդ ամենաարագ ընկնող ուղղությունների։ Ну, տենց, այդ դրան էի զուտ ուզում բերեի, հետո։ Լավ, ստավ օքեյ ամեն ինչ։ Իսկն այս խնդրի համար մեզ պետք է լինելու ասել, որ ուզում ենք արժեքը նույնը մնա, այսինքն այս մեր մոտ gradient f անգամ ինչ որ մի հատ v, որ հələ չգիտենք թե ինչ է լինելու, եկեք գրենք vx, vy ուղղակի։ Ուզում ենք հավասար լինի f-ի արժեքին 1-1 կետով։
F-ի արժեքն է 1 կետում հավասարա 1 գումարած կես գումարած 1 արեց 2 կես չէ հաճա մի վարքան սենց ասենք թե մի վարքան F does not instantly change այս ուղղությունը ասեցինք այ մի վարքան ինչ-որ կախեց պայտակ կներեք հա ներողություն եթե ասում ենք պետքա չփոխվի ընդհանրապես այսինքն այսա արժեքը նույնը մնա արժեքը մեզ պետք է չի որպես այդպեսին էլի հենց հստակ եթե ուզում ենք արժեքը նույնը մնա ուզում ենք ասենք որ պետքա 0 լինի չէ այդտեղ ածանցյալը իրա Իսկ ինչ ուղղությամբ գնանք, որ դա հավասար լինի չգնալու, ասենց ասած, էլի, որ սա լինի մեր մոտ 0-0։ Okay, ավելորդ կախեց ինձ։ Ճիշտն ասած լավ չհասկացա այդ 0-0-ն այն դեպքն է, երբ որ չենք արժեքը նույնն է մնում, հա։ Ոնց որ այս կետում արժեքը մեր մոտ ինչ-որ բան է, մենք եթե սենց պատկերացնենք օրինակ բանով, ասենք այս կետում ենք գտնվում, հիմա ասում ենք ինչ ուղղությամբ գնանք, որ արժեքը չփոխվի։ Այսինքն ուզում ենք տափակ գտնենք ինչ-որ տեղ, որտեղ տափակություն է տիրում, սենց ասած, էլի։ Ուղղություն, որով որ տենց տափակ է ինքը գնում, այդ էլ նշանակում է, ոնց որ մեր փոփոխությունը պետքա չլինի, այսինքն այն ուղղությունը, որը գնանք, պետքա բերի 0 փոփոխություն, այսինքն գրադիենտը 0 լինի։ Ուղղակի բանը գտնելուց էլ չէինք, տենց ամենաարագը աճելու ուղղությունը գտնել համար էլի չէինք հավասարեցնում 0-0-ի։ Չէ, ամենաարագը ինքը միշտ լինում էր գրադիենտը, որը ինչ արժեք ուզում է թո լինի։ Եթե ուզում ենք գտնենք, թե որտեղ է ինքը մինիմում, մաքսիմում, ասում ենք դե պետքա նենց գտնենք, որ այդ գրադիենտը, այսինքն ամենաարագ աճելու նվազելու ուղղությունը լինի 0, այսինքն տափակ տեղ հասած լինենք։ Այն ամենակտրուկ ձևով է գնանք, մեկա փոփոխություն չլինի։ Այդ կլիներ մենակ մինիմում մաքսիմումի։ Այդ դեպքում նոր գրադիենտը 0-ի ենք հավասարացնում, էլի։ Բայց ինքը մեկա միշտ ցույց է տալիս ամենաարագ, ամենադանդաղը, էլի։ Բայց վստահ չեմ, որ հարցին ճիշտ պատասխանեցի։ Հա, ոնց որ հասկացա, հա։ Այսինքն երկու դեպքում էլ իմաստը այն է, որ գալիս ենք այնպիսի կետի, որ արդեն չի փոխվում, էլի, հա, տենց է ստացվում։ Արժեքը նույնն է մնում։ Ընդհանուր դեպքում մեր ունեցած խնդիրը, որ գրադիենտն ենք դրան հավասարացնում, այդ ամենակտրուկ փոփոխության ուղղությունը 0-ի ենք հավասարացնում, ու դա եթե 0 է, ուրեմն հաստատ տափակ, ամեն ինչ տափակ է այդ կտորում, այդ փուճուր լոկալ մասում, էլի։ Այդ մեր ընդհանուր դեպքն է։ Այս մի դեպքում մենք ուղղակի ասում ենք, օքեյ, այս մեր ֆունկցիան է, մի հատիկ ինչ որ ուղղություն եմ ուզում ֆիքսեմ, օրինակ չգիտեմ, միաչափում դժվար է, կամ անհնար։ Այս դեպքում ենք ուղղակի մի հատիկ ինչ որ կոնկրետ ուղղություն ենք ուզում, որտեղ որ չփոխվի։ Որ գրադիենտն է 0, այդ նշանակում է ամենակտրուկ ուղղությունն է, որ նույնիսկ չի փոխվում։ Իսկ այստեղ զուտ մի հատիկ էլի։ Դրա համար այստեղ ոնց որ յուրահատուկ բան չունենք, էլի, ասենց ասած։ Սա որ գտանք ինչ որ բան, այդ մեզ շատ բան չի պատմելու, էլի։ Առնվազն մեր հիմիկվա գիտելիքների մակարդակով, էլի։ Հա։ Շատ բարի։ Մեծ է, սրա համար մեզ պետք է լինելու ուղղակի գալ բռնել հաշվել բաները, ստեղ եղած գրադիենտը հաշվել, ստեղ մի հատ ԳՀՀ է դառնալու ուղղակի, ու դա լուծենք։ Հայկյան, բայց այդտեղ միարժեք չի, չէ՞, լուծումը։ Շատ ճիշտ է, ինչի միարժեք չի։ Ես պատկերացրեցի, որ այդ իմ ուղղահայացի գաղափարից եկավ ճիշտն ասած, որ տարածության մեջ երկու ուղիղների այդ ուղղահայաց լինելու ոնց որ բազմությունը անթիվ է։
իրականում մենք հենց ոնց որ ստանալու ենք հենց ուղղություն, այսինքն ճառագայթ ենք ստանալու sense ասած էլի, ոչ թե հենց կոնկրետ արժեք։ Հա, հարթության մեջ միարժեք, հա, բայց տարածության մեջ ինքը միարժեք չի դառնում։ Հա, չէ, բան, հա։ Չէ, միական հարթության Եռաչափ տարածության մեջ երկու ուղիղներ կարան, չէ, հա, մի ուղին կարա լինի ուղղահայաց բազմաթիվ ուղիղներ եռաչափ տարածության մեջ, բայց հարթության մեջ մի ուղին մի ուղիղ է ուղղահայաց, չէ։ հա, բայց մի ուղիղ է ուղղահայաց, բայց մի վեկտոր չի, չէ։ Այսինքն այս այլ է ուղղահայաց, սա էլ ու տենց։ Չէ, հարթության մեջ, եթե մի ուղիղ վերցնենք, այդ ուղին ուղղահայաց երկու վեկտոր է, որ ընկած է լինելու նույն ուղու վրա։ Բայց տարածության մեջ տենց չի, չէ։ Հա, այստեղ ոնց որ ինձ թվում է պետք է հասկանանք վեկտոր ասելով կոնկրետ ինչի նկատի ունենք, սա հարթության մեջ է։ Հատվածը, չէ, տենց չենք։ Լսեցի՞։ Ուղղություն ունեցող հատվածը, չէ, տենց չենք դպրոցում մեկնաբանում այն ժամանակ։ Բայց օրինակ սա ուղղահայաց է, չէ։ Այս վեկտորը եթե գնացեմ, ինքը լինելու օրինակ չգիտեմ, 3-0։ Բայց նաև այս է, չէ, ուղղահայաց։ Սա էլ մեր 2-0-ն է։ Լավ, եկեք ուղի գաղափար որ մտցնենք, դե ոնց որ վեկտորը այդ ուղու մի մասն է, չէ, ասենց ասենք։ Հա։ Ահա։ Եթե ուղու գաղափարն ես վերցնում, ինքը տարածության մեջ մի ուղին կարա ուղղահայաց լինի անթիվ բազմությամբ ուղիներ տարածության մեջ, բայց հարթության մեջ մի հատ է։ Հա։ Այսինքն դրանից էլ գալիս է, որ այդ եռաչափ տարածության մեջ մեր դիտարկած ինքը միակը չի դառնում։ Բայց մենք այստեղ երկչափում ենք, x-y ունենք ուղղակի։ Հա, բայց մեր ֆունկցիան ինքը եռաչափ տարածության մեջ էր, չէ։ Ոնց որ բան ունենք, r2-ից համապատասխանություն r-ին։ Երկչափից միաչափի են գալիս, իր գրաֆիկը որ գծենք, եռաչափ է լինում, որովհետև x-y-ը ստանում ենք այստեղ ելքերը։ Բայց ֆունկցիան երկչափ է, չէ՞։ Հա, ինքը, բայց ոնց որ այդ ամբողջ գրաֆիկը ինքը եռաչափ տարածության մեջ է, չէ՞, են գնում։ Հա, ես հասկանում եմ, որ ոնց որ հարթության կետերը ինքը արտապատկերում է բանին, այդ r-ին։ Չի ուզում հասկանամ այդ բազմաթիվ, այդ որ ես ասացի միարժեք չի, ինչքանով եմ էլի կարողանում եմ հիմնավորեմ, թե չեմ կարող հիմնավորեմ։ Հա, ոնց որ պատճառը լրիվ ճիշտ է, չէ, ներողություն, պնդումը լրիվ ճիշտ է, ինքը միարժեք չի, բայց ոնց որ ոչ թե այս դեպքում ենք գտնվում, այլ այս դեպքում։ Եկեք մի հատ արագ լուծենք, միանգամից ստանանք, երևի տենց ամենաբանը կլինի, օպտիմալը կլինի։ Այստեղ սրա գրադիենտը հավասար էր բանի 1-1-ում ենք, չէ՞, նայում ամեն ինչ։ Այսինքն 3-2-ն է։ Հիմա ասում ենք 3-2-ը բազմապատկի ինչ-որ vx, vy-ով, այնց որ ստանաս 0-0, չէ՞, մեր մոտ էսա պանջ, այսինքն կամ ոնց որ այս ուղղությունը ուզում ենք լինի ուղղակի 0, մի քիչ բան գրեցի, երկչափ ստապ չէ։ Այսինքն vx-ը պետք է հավասար լինի ուղղակի -2/3 vy։ Այսինքն այստեղ 3-2-ը բազմապատկեմ -2/3-ով, էլի 0 է, բազմապատկեմ -20/30-ով, էլի 0 է։ Այս վեկտորը ինչքան ուզում եմ ձգեմ, միշտ բան է, էլի, միշտ բավարարելու է։ Եկեք մի հատ էլ այս մեկը անենք։ Անենք ասելս իրականում լրիվ հաշվողական է, զուտ ուզում ենք Տեյլորի բանաձևը բարձրաչափի համար տեսնենք։ Եկեք սա սոտքի լուսման վրով նայենք, անցնենք, կակրաս ֆայլը բացել եմ, էլի։ Ստեղ դե գրադիենտը հաշվելու ենք, այս հեշյանը հաշվելու ենք։ Հիմա Թեյլորի բանաձևը ոնց է մեր մոտ ստեղ լինի։ Միաչափի դեպքում մենք ունենում ենք որ բան, չէ՞, ուղղակի կետը գումարած այստեղ x-a ու f-ի արժեքը այդ կետում ածանցել է, չէ՞, ու բաժանած այստեղ 1-ի ֆակտորիալ, չէ՞, էս էր մեր մոտ։ Հիմա ինչա տեղի ունենում, որ ասում ենք բարձրաչափի, այս ածանցելը փոխվում է գրադիենտով ուղղակի։ Չէ՞։ Հիմա ինչ պետք է լինի, երբ որ գանք երկրորդ աստիճանում։ Երկրորդ աստիճանում
Մեր մոտ ուղղակի արդեն ավելանալու է գալու է գրադիենտի փոխարեն դառնա այստեղ սենց Hessian matrix։ Բայց մա սա որ այն ժամանակ վեկտոր էր հիմա դառավ matrix, մենք այս x-i-ի քառակուսու հարցն է պետք է լուծենք։ Իսկ քառակուսին վեկտորներով ասած այդ տրանսպոզ անգամ բանն է, չէ՞։ Հենց ինքը։ Ու ստեղ էլ երկուսի ֆակտորիալ։ Բայց ուղղակի մի հատ էլ արանքում մտնում է, ոնց որ այս արանքում դնում ենք այս մեր Hessian-ը, ու սա դառնում է Taylor-ի երկրորդ անդամը։ Okay, ու մնացածը հաշվելու հարցեր է իրականում զուտ։ Մի քիչ չեմ ուզում այդ անենք հիմա։ Մեծ իդեան դա է։ Արդեն երրորդ կարգին իրականում իստվա դասընթացի ընթացքում չենք անցնելու երբեք, որտեղ մենք հիմնականում լավ ուսումնասիրած ունենում ենք քառակուսային ձևերը, ու ուզում ենք խնդիրներին, ինչ որ խնդիրներում հատկություններ բերենք քառակուսային ձևերից իմացած բաներին, ու հաճախ ֆունկցիայի փոխարեն վերցնում ենք իր երկրորդ կարգի Taylor-ի բազմանդամը։ Դրա համար է ես խնդիրը դրա, որ մի հատիկ օրինակ գոնե տենց երկրորդ կարգի վերլուծություն գրվի։ Մեծ է։ Հարցեր ես ամեն ինչից։ Այս մի խնդիրը հետո նաև ուներ բան, ոնց որ պարզել զուտ բան ուռուցիկություն, դա էլ արդեն արվում էր բանով, էլի քառակուսային ձևի դրական որոշյալ չորոշյալ բանման լինելով, այդ սա օպտիմից մի քիչ ավելի շատ տեղ գցենք։ Մեծ է։ Այս պայդրությամբ ինչ որ ցանկացած հարց ժողովուրդ, լավ մտածեք, մի քիչ շատ շփթփարեցի իհարկե, բայց ամեն դեպքում նրա մտածեք, ցանկացած հարց միջև այս պահի եղած։ Բակի ջան, ես մի հատ ուրիշ հարց տամ, այդ profound-ի առաջի մակարդակի լուծումները կար կամ գցած էր կայքում, թե չկա էլ ինքը։ Ամեն ինչ չի, ինչ որ պահից, ինչ որ նորերին չի անդրադառնում, բայց բանը ունենք, չեմ սխալ մտա։ Այստեղ ուր է մեր հողումները, այս է հողումներ, բացի, այս է լուծումներ։ Մի մասի վիզիոները շատ ավելի քիչ մասի։ Բայց համարյա բոլոր, երևի հանգիստ կլինի ասել 80%-ի համար բան կա։ Բայց այդ բանը չէ, այդ introduction-ը չէ, մյուս level-իններ, թե այդ introduction-ի բաններ, լուծումներն էր։ Չէ, introduction-ը կա, այն մյուսից բավականին քիչ կա իրականում։ Հա, բայց կա այն մյուսից այդ ուսում հարցնի։ Եթե կա, այդտեղ կնայեմ էլի։ Ահա դուք միջինն էիք հարցնում։ Հա։ Այ հա, սխալ բան, չֆիքսեցի նորմալ։ Հա, Հա, չէ, այդ բանն է։ Միջինը չեմ գրել։ Հա, չեք դրել, լավ, ես ասի կաղակայի ես չեմ գտել դրա համար էի հարցնում էլի։ Հա, չէ, միջինը։ Դա միջինից տնայիններ էլ համարաչարեցինք նրանց, Հա, հա։ հա, չէին կար, չէ, պրոստը ես էի ուզում, ես էի անում, ուզում էի տեսնել էլի կա թե չէ։ Չէ, այդ զուտ ոնց որ ինչ-որ չափով զուտ ուզում էի ինքս իմ համար հիշեմ, էլի հաստատ չկա թե չէ։ Դրա համար տնայինը չարեցին։ Հա։ Բայց բան, կարակ իրականում, եթե անելու լինեք ինչ-որ բան ու հարց լինի, գրեք ու թեկուզ ժամանակի հետ տենց կարակ կուտակվի էլի լուծումների բան հավաքածու։ Հա, եղավ, շնորհակալ եմ շատ։ Դες մերսի հարցի համար։ Հա։ Ցիկլինը։ Իրականում պետք է հագին մակրոտել է համ կայքը համ սա։ Լիքը գործեր ունեմ խոսք տված ու դեռ չարացցես։ Այս լավ։ Լավ մտածեք ժողովուրդ, ցանկացած հարց
Լավ, դե ժողովուրդ, նախ մերսի որ միացաք կիրակի օրով անհարմար ժամով, որ չմիանայիք դաս չէինք անելու ուղղակի, հա, ու բան, ու շնորհավոր անալիզը քիչ շատից վերջացրեցինք, մեր երկու ամենա այտենց ծավալուն թեմաներն էին էլի, հանրը ու անալիզը, արդեն վաղվանից կմտնենք օպտիմը լեկցիան էլ եմ ես անելու, հետո Հաղթեսին Ապրիկյանը հույս ունեմ, ճիշտ մի խոսքով շատ առաջ չընկնեմ, օպտիմը միասին ենք անելու, սկսելու ենք միաչափից, հիմնականում կենտրոնանալու ենք բանի վրա, առաջի կարգի ածանցելի հիմքով բաների վրա, իսկ gradient descent-ի նման բաներով, բայց թեթև անդրադարձներով գնալու ենք երկրորդ կարգի, իսկ հեշյան օգտագործողներ, բարձրաչափ միանգամից մի քանի կրիտերիա օպտիմիզացիայի ֆունկցիաներ ու բան, էվոլյուցիոն ալգորիթմներ, Bayesian օպտիմիզացիա, տենց փորձելու ենք ոչ խորը, բայց տարբեր թեմաների կպնենք, որ ամեն ինչից պատկերացում լինի, քիչ շատից համեմատաբար խորը գնալու ենք այն, ինչը իրոք օգտագործվում է շատ-շատ։ Ու հա, ու մեկ էլ այս չաթում էլ կգրեմ, բայց բան, առնվազն մոտակա 2-5 շաբթի փոխարեն 4 շաբթի ենք անելու դասը, ու գուցե իրականում միշտ ուղղակի 2 շաբթի 4 շաբթի լինի մեր լեկցիաները, ու քանի որ հիմա ոնց որ տենց լեկցիա գործնականի սինխրոնիզացիայի շատ հարց չկա, թող ասենք ոտի վրա որոշենք լեկցիայի վրա գործնական անենք կամ չգիտեմ, երկու գործնական մի խոսքով լրիվ ոնց կուզենք կհարմարացնենք, էլի։ Ու հա, ես երևի էլ ասելու բան չունեմ։ Ինքի սպասեմ տեսնեմ դուք հարց ունեք թե չէ, եթե չէ, արդեն կավարտեմ։ Ես մի բան հարցնեմ, էլի, իսկ ես մաթեմի կտորը ընդհանուր մոտավոր երբ ենք ավարտելու։ Այդ լավ հարց է, եկեք էլի ոնց որ զուգահեռ մտածելով պետք է ասեմ, որովհետև շատ ակնհայտ չի ինձ էլ, բայց եթե փորձեմ մոտավոր ասեմ, օպտիմիզացիան ինձ թվում է մի 4-5 շաբաթում պետք է մաքսիմում 6 շաբաթում պետք է վերջացնենք, երևի նույնիսկ ավելի կարճ, թող ասենք մի ամսում վերջացնենք, կախված է ոնց որ այն ավելի բարդ թեմաները ինչքան երկար գնանք, էլի։ Հաղթեսը ինձ թվում է 3 շաբաթվա պատմություն, վիճակը պետք է որ էլի մի 3 շաբաթվա պատմություն, գուցե 4, այս հարցականները ինձ թվում է դուրս է գալու ուղղակի։ Ինֆորմացիայի տեսություն չափողականության անեց, կսրանք այս շատ տենց բոնուսային նոտ են լինելու, ինձ թվում մաքսիմում 2 շաբաթ, այսքան եղավ 2-3-3, ու եկեք ապահովության համար 5, 2-3-3-5, այսինքն 13 շաբաթ, 3 ամիս երևի։ Մի քիչ չասեցի ինձ թվում է, որտեղ եթե անալիզ հաները, չէ լավ, անալիզ հանելն էլ 3 շաբաթ գնում, 2 ամիս կա հաստատ, լավ կարճ ասած երևի 3 ամիս, պատական չէր, բայց պես մի բան։ Okay. Հետո ML-ն էլ արդեն աստված գիտի, սա չեմ է փորձի գուշակեմ ինչքան ատելվելու։